Գագիկ Ծառուկյան աշխատանքային հանդիպում է ունեցել Արցախի երիտասարդական կազմակերպությունների, միավորումների ներկայացուցիչների եւ ակտիվիստների հետ։ Ծառուկյանը երիտասարդային հորդորել է խոսել առավելագույնս բաց, չխուսափել որևէ հուզող հարցի, չկաշկանդվել ցավոտ ու անլուծելի թվացող խնդիրների բարձրաձայնումից։ Անլուծելի խնդիր գոյություն չունի։ Ճիշտ ձևակերպենք հարցը, ճիշտ հասկանանք առաջնահերթությունները ու միասին գրագետ աշխատելու դեպքում արդյունք անպայման ունենալու ենք։ Ես ձեր կողքին եմ, ինտիմը ձեր կողքին է, ասել է Գագիկ Ծառուկյանը։ Հանդիպումը անցել է գործնական աշխատանքային մթնոլորտում երիտասարդությանը հարիր անկեղծ ու մարդկային շեշտադրումներով։ Քննարկվել են բազմաթիվ հարցեր եւ դրանց լուսման ճանապարհները։ Քննարկվել են կոնկրետ գաղափարներ, որոնք առաջիկայում կյանքի կկոչվեն։ Գագիկ Ծառուկյանը առաջարկել է նման ձևաչափով հանդիպումները դարձնել պարբերական։